Անգլերեն 3-րդ դասարան, English 3 ABC, դաս 4, Meals, սնունդ. Կամ ուտելիքներ. I like, ես սիրում եմ. I don't like, ես չեմ սիրում. I like ice cream, ես սիրում եմ պաղպաղակ. I like juice, ես սիրում եմ հյութ. I like fruit, ես սիրում եմ միրգ. I like salad, ես սիրում եմ աղցան. I like porridge, ես սիրում եմ շիլա. I like sandwich, ես սիրում եմ բուտերբրոդ. I like cheese, ես սիրում եմ պանիր. I like fish, ես սիրում եմ ձուկ. I like tea, ես սիրում եմ թեյ. I don't like eggs, ես չեմ սիրում ձու. I don't like coffee, չեմ սիրում սուրճ. I don't like milk, չեմ սիրում կաթ. I don't like chicken, չեմ սիրում հավի միս. I don't like meat, չեմ սիրում միս. I don't like soup, չեմ սիրում ապուր. Վարժություն 2. Say what you like and what you don't like using the list of the words. Ասեք, թե ինչ եք սիրում կամ ինչ չեք սիրում դուք, օգտագործելով վերևում տրված բառերը. Վարժություն 3. I like. Վարժություն 3-ը մեզ սովորեցնում է խոնարել to like, սիրել կամ հավանել բայը, հաստատական, ժխտական և հարցական եղանակներով. I like, we like, you like, they like. Հիշիիթի դեպքում ավելանում է էսը. She likes. Do I like, ես սիրում եմ. Do we like, դուք սիրում եք. Do we like, մենք սիրում ենք. Do you like, դուք սիրում եք. Do they like, նրանք սիրում են. Բայց does he, she, it like, նա սիրում է. Վարժություն 4. Վարժություն 4-ում սովորելու ենք ժխտական եղանակը. I don't like, we don't like, you don't like, they don't like. He, she, it doesn't like. Do not-ը հավասար է don't-ի, կրճատ տարբերակում, does not-ը doesn't-ի. Վարժություն 5. Look at the picture of exercise 1 and say what Tom likes and doesn't like. Example. Tom likes ice cream, but he doesn't like milk. Ինչ է առաջարկում, նայեք վարժություն 1-ի նկարներին և ասեք, թե ինչ է սիրում կամ ինչ չի սիրում Թոմը. Օրինակ, Թոմը սիրում է պաղպաղակ, բայց չի սիրում կաթ. Եկեք միասին կատարենք. Tom likes juice, but doesn't like coffee. Tom likes salad, but doesn't like chicken. Tom likes sandwich, but doesn't like meat. Կարող եք շարունակել. Վարժություն 6. Learn the words, սովորեք բառերը. To drink, խմել, to eat, ուտել. Վարժություն 7. Look at the picture and say what we drink and what we eat. Նայեք նկարներին և ասեք, թե ինչ ենք մենք խմում կամ ինչ ենք ուտում. We drink tea. Մենք խմում ենք թեյ. We eat soup. Մենք ուտում ենք ապուր. We eat chicken. Մենք ուտում ենք հավի միս. We drink coffee. Մենք խմում ենք սուրճ. We eat eggs. Մենք ուտում ենք ձու. We eat sandwich. Մենք ուտում ենք բուտերբրոդ. Վարժություն 8. Read the words, կարդացեք բառերը. Teeth, ատամներ, feet, ոտքեր. Tea, թեյ, people, ժողովուրդ. Class, դասարան, glass, բաժակ. But, բայց, not, ընկույս, cup, բաժակ. Music, երաժշտություն, pupil, աշակերտ, usually, սովորաբար. Վարժություն 9. Learn the words, կարդացեք բառերը. People, ժողովուրդ, usually, սովորաբար. English people, Armenian people. Անգլիացի ժողովուրդ, հայ ժողովուրդ. I usually get up at 8 o'clock. Ես սովորաբար արթնանում եմ ժամը 8-ին. A cup, բաժակ, cups, բաժակներ. A cup of tea, մեկ բաժակ թեյ. A cup of coffee, մեկ բաժակ
սուրճ. A glass. Glass-ը դարձյալ բաժակ է, բայց հյութի բաժակ. Glasses. Բաժակներ. A glass of juice. Մեկ բաժակ հյութ. A glass of milk. Մեկ բաժակ կաթ. Վարժություն 10. Read the text. Կարդացեք տեքստը. Tea. Թեյ. English people like tea. Անգլիացիները սիրում են թեյ. They have tea for breakfast, lunch and dinner. Նրանք թեյ են խմում նախաճաշին, ընդմիջմանը և ճաշին. English families have 2 or 3 cups of tea at tea time. Անգլիացիները 3-4 բաժակ թեյ են խմում թեյի ժամանակ. They usually have tea at 5 o'clock. Նրանք սովորաբար թեյում են ժամը 5-ին. It's tea time in England. Անգլիայում սա թեյի ժամանակն է. English people drink tea out of cups, not out of glasses. Անգլիացիները թեյը խմում են թեյի բաժակներով, այլ ոչ թե հյութի. They like to have tea with milk, not with lemon. Նրանք սիրում են թեյը խմել կաթով, ոչ թե կիտրոնով. Վարժություն 11. Answer the questions. Պատասխանեք հարցերին. Քանի որ հարցերը դասից են, ես միայն կթարգմանեմ դրանք. Do English people like tea? Անգլիացիները սիրում են թեյ. When do English people usually have tea? Անգլիացիները երբ են սովորաբար թեյ խմում? Do English people drink tea out of glasses? Անգլիացիները թեյ խմում են հյութի բաժակներով? What do they like to drink tea with? Ինչով են սիրում խմել թեյը? Do you like tea? Դուք սիրում եք թեյ խմել? Do you like tea with milk or lemon? Դուք սիրում եք թեյը կաթով, թե լիմոնով? Վարժություն 12. Read the poem and say what Jonathan Bem likes to eat very much. Կարդացեք բանաստեղծությունը և ասեք, թե ինչ է սիրում ուտել Jonathan likes-ը շատ. Jonathan Bem. Jonathan Bem likes ice cream. Jonathan Bem-ը սիրում է պաղպաղակ. And he is in bed today. Եվ նա այսօր անկողնում է. He doesn't eat. Նա չի ուտում. He doesn't drink. Նա չի խմում. He doesn't want to play. Նա չի ուզում խաղալ. Վարժություն 13. Answer the questions. Պատասխանեք հարցերին. Why is Jonathan Bem in bed? Ինչու է Jonathan Bem-ը անկողնում? Because he is ill. Որովհետև նա հիվանդ է. Do you like ice cream? Դուք սիրում եք պաղպաղակ? Yes, I like it. Այո, ես սիրում եմ. Վարժություն 14. I have breakfast at 9 o'clock. Ես նախաճաշում եմ ժամը 9-ին. I usually have porridge and a cup of tea for breakfast. Սովորաբար ես ունենում եմ շիլա և մեկ բաժակ թեյ առավոտյան նախաճաշին. I have lunch at 1 o'clock. Ես ընդմիջում եմ ժամը 1-ին. I usually have salad, fish and chips. Սովորաբար ես ունենում եմ աղցան, զուգ և չիպս. I drink a glass of juice for lunch. Խմում եմ մեկ բաժակ հյութ ընդմիջմանը. I have dinner at 6 o'clock. Ես ճաշում եմ ժամը 6-ին. I have soup, meat, salad and fruit for dinner. Ես ուտում եմ ապուր, միս, աղցան և միրգ ճաշին. Վարժություն 15. Say what Hayk has for breakfast, dinner and supper. Ասեք, թե ինչ է ուտում Hayk-ը նախաճաշին, ճաշին և ընթրիկին. Hayk has breakfast at 9 o'clock. Hayk-ը նախաճաշում է ժամը 9-ին. He usually has eggs and a cup of tea for breakfast. Նա սովորաբար ունենում է կամ ուտում է ձու և մեկ բաժակ թեյ նախաճաշին. Hayk has dinner at 2 o'clock. Hayk-ը ճաշում է ժամը 2-ին. He usually has soup, salad and chicken. Նա սովորաբար ուտում է ապուր, աղցան և հավի միս. Hayk has supper at 7 o'clock. Hayk-ը ընթրում է ժամը 7-ին. He has usually a sandwich, a cup of milk, fruit. Նա սովորաբար ուտում է
Բուտերբրոդ, 1 բաժակ կաթ կամ միրգ։ Վարժություն 16. What do you usually have for breakfast? Դուք ինչ եք ուտում նախաճաշին? Dinner and supper, ճաշին եւ ընթրիքին։ Make up dialogues, կազմեք երկխոսություն։ Օրինակը տրված է. What do you usually have for breakfast, dinner, supper? I have. Բաց թողնված տեղում դնում ենք վերևում տրված բառերից որևէ մեկը, ինչը մենք ուտում ենք նախաճաշին։ Այնուհետև I have դնում ենք այն ամենը, ինչ ուտում ենք dinner, ճաշին, եւ I have գրում ենք այն ամենը, ինչ ուտում ենք ընթրիքին եւ ավելացնում supper բառը։ Վարժություն 17. Will in, do does, don't doesn't. Լրացրեք do does, don't doesn't բառերով։ Does Tom like ice cream? Tom-ը սիրում է բաղ-բաղակ։ Գրում ենք does, որովհետև Tom-ը երրորդ դեմք եզակի թիվն է։ Bob doesn't go to school. Bob-ը չի գնում դպրոց։ He's 3. Նա 3 տարեկան է։ Do they get up at 7 o'clock? Նրանք արթնանում են ժամը 7-ին։ No, they don't. Ոչ, նրանք չեն արթնանում։ Does English people like tea? Անգլիացիները սիրում են թեյ խմել։ Ինչու ենք դնում does, որովհետև people-ը հավաքական գոյական է եւ օգտագործվում է միայն եզակի թվով, թեև իր մեջ ունի հոգնակի իմաստ։ Վարժություն 18. Disagree. Ժխտեք։ Օրինակը տրված է. Hike has breakfast at 10 o'clock. Hike-ը նախաճաշում է ժամը 10-ին։ Hike doesn't have breakfast at 10 o'clock. Hike-ը չի նախաճաշում ժամը 10-ին։ He has porridge for dinner. He doesn't have porridge for dinner. Նա ճաշին չի ուտում շիլա։ They have supper at 7 o'clock. Նրանք ճաշում են ժամը 7-ին։ They don't have supper at 7 o'clock. We drink coffee. Մենք խմում ենք սուրճ։ We don't drink coffee. Kate eats apples. Kate-ը ուտում է խնձոր։ Kate doesn't eat apples. Վարժություն 19. Տրված 3 սյունակներից պետք է ընտրենք եւ կազմենք նախադասություն։ I drink milk. Ես խմում եմ կաթ։ We drink coffee. Մենք խմում ենք սուրճ։ You eat ice cream. Դուք ուտում եք պաղպաղակ։ Pete eats porridge. Pete-ն ուտում է շիլա։ Kate eats eggs. Kate-ն ուտում է ձու։ The boys eat meat. Տղաները ուտում են միս։ The children drink milk. Երեխաները խմում են կաթ։ My sister drinks coffee. Իմ քույրը խմում է կաթ։ Վարժություն 20. Write about your meals. Գրեք ձեր սնունդի մասին։ The questions will help you. Հարցերը ձեզ կօգնեն։ When do you have your breakfast? Երբ եք դուք նախաճաշում? When do you have your dinner? Երբ եք դուք ճաշում? When do you have your supper? Երբ եք դուք ընթրում? Պատասխանը լինելու է I have my breakfast at, ասում ենք ժամը, I have my dinner at, դարձյալ ասում ենք ժամը, I have my supper at, դարձյալ ասում ենք ժամը։ What do you usually have for breakfast, dinner or supper? Ինչ եք դուք ուտում ձեր նախաճաշին, ճաշին կամ ընթրիքին? For breakfast, I have usually, թվարկում եք այն բոլոր մթերքները, որ ուտում եք նախաճաշին, այնուհետև նույն կերպ կազմում ենք նախադասությունները dinner եւ supper բառերի համար։ I have, թվարկում ենք ուտելիքները for dinner, I have, դարձյալ թվարկում ենք ուտելիքները for supper։ What do you like to eat and drink? Ինչ եք սիրում ուտել եւ խմել? I like to eat, ասում ենք ուտելիքները, I like to drink, ասում ենք
ըմպելիքները. What don't you like to eat a drink? Ինչ չեք սիրում ուտել եւ խմել? I don't like to eat. Թվարկում ենք մեր չսիրած ուտելիքները. I don't like to drink. Չեմ սիրում խմել. Թվարկում ենք մեր չսիրած ըմպելիքները. The words we know. Բառեր, որոնք գիտենք. People. Ժողովուրդ. Tea. Թեյ. A cup. Բաժակ. A glass. Բաժակ. A sandwich. Butterbrod. Porridge. Շիլա. Milk. Cut. Coffee. Սուրճ. An egg. Ձու. Chicken. Հավի միս. Meat. Միս. Fish. Ձուկ. Juice. Huge. Salad. Աղցան. Cheese. Պանիր, սուպ, ապուր, fruit, միրգ, ice cream, բաղբաղակ, to drink, խմել, to eat, ուտել, to like, սիրել, usually, սովորաբար.